Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Երևանի Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք հիշյալ կուսակցության համակիրների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Ինչքան փող ա տվել։ Արա ոչի բան։ 70,000 դրամ բռա։ Մարդ ա։ Հա, մարդ ա, 4 հոգուն։ Ռադ, 4 հոգուն։ Ինձ մի հատ ենթաշտաբի փող են տալի 2 միլիոն։ Ես հասցնում եմ այդ 2 միլիոնի մեջ, էս Արա վալլա ինքը, ինքը լսի 8 միլիոն փող ա ստանում։ Արա չոգել են հորս արա, տես բեսամ խելացի տղեկ են ինգե։ Ներվերես չի հերիք։ Թող Արա դու հանգիստ կարող վաղը ես խելառել եք, արա։ կասեմ ու ունենց կասեմ ու սաղի մոտ Ասում ա- կասեմ, մոտ ոնց է կասեմ։ Թող պետք է Օրը տաս, շանի, 8 արա միլիոնի տեր եմ չոգում սարքել, ես։ ես եմ իրանց Արա սարքել, չոգում դրա ես, տեր արա։ կյան։ Հենց մի իմ հանդեպ լավ չեմ պահում, չեմ վրդովում, որ այս տղեկի ելածը հարամ չանեմ։ Ոնց արա բերել եմ սաղի տարը գցել եմ, ես եմ էդի արերը, ես տարել եմ դժի գցել եմ փողի մեջ։ Ասում Աստծու սարև, 4 հոգի տղա մարդա 70,000 են փող։ Գուրդը ուզես, ես էդի կասեմ։ Ելա, всё, ես քեզ հասկացա, բա վաղը հորս արև այս թեման կբարձրացնենք ու ասեն այս ամսավեր որ դու գող ես։ Քեզի բերի մերի 1 միլիոն փող տա։ Ես հորս ազարև հենց մի շոկի մեջ եմ, ոնց թե այսքան վաղ այդքան փող են քեզ։ Հորս արև, ավտորիտետն ես քեզ ասում եմ, բռա։ Արա այդ սաղ ձեր ընկերությանը 300,000 փող են տվել, 300 խան։ Այդ 15 հոգու։ Հա, 15 հոգու չէ, 4 հոգու, ինձ ագոb։ Հա, բայց վռոցի 15 հոգու, էլի։ Մարդը լավ 70։ Արա հա, վռոցի այդ 15 հոգի չեք դուք ախպեր ամեն անգամ։ 4 հոգուն ախպեր երկու անգամ Ունես չէ՞ որ ասեն անես կես միլիոնն է բաժնեն 10 հոգու մեջ։ Չէ։ Արտակ, դե բանը, մենք մի հատ լուրջ թեմաներ ունենք, ոչ եմ խոսալու, մեռնեմ քեզ։ Էս մեր դուշմանի կենք են եկե, այն որ Բութանի հետ են սաղվա։ Հորս ազարև եկել են, ասում են, ստե մեր հարալ ախպերը դու ես, մենք ուրիշ ոչ մեկին չենք ուզում էս բանը, ասենք, մեզի բեսան ոռի են նայում, ոչ մեկին նորմալ փող չեն տալիս, սաղը վերևը ծամում են բրատ։ Հորս ազարև հենց մի դուշմանի կխմած եկել, ասում է, մեկի լավը կքունեմ, ասի խելոք նստի տեղը, ամսավերջ լավ կլինի։ Գեթալ ասում եմ, եթե որոշել եք մարդը 100 պահեք, 100 կպահես, ավել հորս արև չկպնես, ասի ես մեկին չի լինելու ինձ տամ մյուսին 20։ Ում տվել է 18 հոգու փող եմ տվել, 18-ն է տալու։ Իմ հորս ենք վերջի պերիոդն է, մարդիկ ելեն իրենց ընտանիքներով, իրենց հարևաններով գան ընտնեն։ Հատա ախպերս, ասկոպը կնձի հետը քշեմ, ասել է, ամենադեմից ես քեզ ասում եմ, մի հատ 200 վերցենք, քաշում փողը, դեմը սա կուզուցել եմ, փողը բերես, պալուբոմ, կանգնում է, պահել Всё, այդ մի 15 օր բան ա մնացել, դու էլ քոնը ռասպարիժակ Կյանք ինձ 400 են տալի, ես դրանից գոհ եմ, հələ անցածն եմ 10,000-ը, հələ չեմ ծախսել, ասենց ասեմ, այսպես։ Դու այդ միլիոնը այտենց մի բաժնի, 600, 700 պայ քեզ։ Հորս արա, պայ քեզ ասում եմ։ Արա լսի, ինձ քեզնից շատ ստե ոչ մեկ չի չարչել, այս ամեն ինչն է, մենք ենք սկսել ու հորս ազարել, ես ու ենք իրանց դուռը առաջինը բացել Զեյթունում։ Պայ քեզ մի 600-700 ասում եմ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։